Siz ոչ հարց է առաջանում։ Հա, առաջի դեմքի վերաբերյալ ես չգիտեմ, բայց ըստ գործառույթի, որը օֆիցիալ է, ես գիտեմ, որ ազգային անվտանգության ծառայությունը պարտավոր է, նա ունի Վայնի կոնտրազվեստկայի ծառայություն, որը որ պարտավոր է վերահսկել պաշտպանության նախարարությունը եւ քանխել այդպիսի հանցավոր գործարքները։ Հիմա ինձ մոտ առաջանում է հարց։ Եվ ես մտածում եմ, ես հուսով եմ, որ քննության ընթացքում այդ հարցը կտրվի։ ԱԱՀ-ին այդ ժամանակվա տնօրենը եղել է Համբարձումյան Միքայել, եթե չեմ սխալվում, Համբարձումյան Միքայելը, որը որ շատ հայրենասիրական հայտարարություններ է նախընտրական փուլում անում, սպաների միություն էին կազմակերպել, այդպես հայտարարանում հարցերը։ Հա, այդպես միությունով հայտարարություններ էին հայրենասիրական անում։ Զեկուցել է դրա մասին։ Թե ոչ, սկսենք դեր ապելից։